man martkans votita getin e petka arvi uzek te chuzek herdasartagan ais habardutyan aghpur hantisatsok sharjuma pidi darna naev khakakan gorzum voch te gusaktsakan bas khakakan vostikaner ambogh taratsk hakel ein motoapes mi asetsin vor 5-10 ավտոմեքենա ոստիկաններ են եկել ու ցեպտված կանգնած էին դրանից հետո հայրապետյան Ռուբենը դուրս եկավ ու բան մտեցավ դրանից մեկին որ Արման Վեզիրյան էր ինքն ասեց որ Հելսինկյան ապտայի անդամ է ու հարված է դեմքին մասնավոր օբյեկտի պահպանումն չի մենք հասունացման օրերում ենք ապրում։ Այսինքն վերջին գաթիլներն է, որ այժմ գաթում են։ Այս պայքարողները ինչ որ որոշել են կապված այս անձնավորության հետ։ Նրանք հասնելու են իրենց նպատակին։ Նեմեցը ընդհանրապես մի հատ մարդ է, որի նման շատ կա եւ իր ախանների նման է շատ կա։ Իսկ Վահայի նման կարող ենք ես դուք բոլորս։ Մենք անարձականք ենք մնում, ապա ես առաջարկում եմ մեր ակցիան անցկացնել փողոցում։ Հավանաբար ինքը գիտի, որ ժողովուրդը մի օր այսպես հավաքվելու է իր տան մոտ եւ բերդ է սարկել պաշտպանվելու ժողովրդից։ Ումից է պաշտպանվում։ Մարդկանցից, որոնք այսօր հավաքվել էին խաղաղ մոմավառության եւ իրենց անգամ թույլ չտվեցին, որպեսզի իրենք անցկացնեն իրենց հարգանքի տուրքը։ Այսօր մենք հավաքվել ենք ընդամենը մոմավառությամբ նշելու ազգային բանակի սպա Սիմբոլական բժիշկ մայոր Վահե Ավետյանի հիշատակը ոչինչ ավել դուք լսում եք այն հայհոյանքները որը ախտից մեկ ես ցավով եմ նշում որ մենք այնքան ենք շեղվել մեր ազգային արժեքներից որ չկարողացանք մեր ազգային ավանդույթների համաձայն կարողանանք անցկացնենք այդ մոմավառությունը այն որ մարտի 1-ից հետո 10 զոհվածներից եւ որևէ մեկի սպանությունը չհայտնաբերվեց նշանակում էր մի բան մարդասպանները մեր մեջ են Ոչ եմ անում հիմա բոլոր ակցիայի անդամներին
կանգնել այս կողմ լուր սարսափազ դոլարությամբ կանգնել եւ հարգել Վահե Ավիցյանի հիշատակը։ Ռուբեն Հայրապետյանը եւ նրա բոլոր կամակատարները պետք է փոխհատուցեն Վահե Ավետյանի ընտանիքին հասցված նյութական եւ բարոյական վնասը։ Երկրորդ, Ռուբեն Հայրապետյանը պետք է զրկվի քաղաքական ու հասարակական գործնեություն ծավալելու հնարավորությունից։ Երրորդ, Ռուբեն Հայրապետյանը օրենքի ուժով պետք է կրի իր արարքներին համարժեք պատիժ, քանի որ նա պատասխանատու է քրեացին վարքագից ունեցող անձանց իր թիկնազորում աշխատանքի ընդունելու եւ իր հանրային ելույթներով ու կենսակերպով քրեացին աշխատելաոչ ձևավորելու համար։ Չորրորդ, հանրությունը պետք է հրաժարվի Ռուբեն Հայրապետյանի ընտանիքին պատկանող ընկերությունների արտադրած ապրանքներից ու մատուցած ծառայություններից։ Սրանով մեր պահանջները ավարտվում են։ Մենք շարունակելու ենք մեր երթը ավանով եւ հետո խաղացրվելու ենք մեր տները։ Սրանով չեն վերջանում ակցիաները։ Եվ սիրելի բարեկամներ, Վահե Ավետյան հասարակական շարժման հետագա ակցիաները բազմազան եւ բազմաբնույթ են լինելու։ Մենք համագործակցելու ենք բոլոր մնացած շարժումների հետ։ Հիշատակի մոմավառություններ, հարսնական ռեստորանային համալիրի եւ Հայրապետյանին ուրանյան տանիքին պատկանող ընկերությունների արտադրանքի եւ ծառայությունների բոյկոտ, լրագրողական հետաքննություններ, հասարակական տարաբնույթ ակցիաներ, ինչպես նաև քաղաքացիական ստեղծագործությամբ ծնվող այլ նախաձեռնություններ։ Ուրեմն այս ոստիկանությունը, ինչպես տեսնում եք, օրենքին ինչպես է պաշտպանում։ Իսկ հարցը բոլորիս մոտ նման հարց կա. Ո՞ր են այս ոստիկանները, երբ որ մարդ են ծեծում եւ սպանում։ Եթե պատասխանն էլ բոլորս գիտենք, նրանք թաքնված են թփերի տակ։ Նրանք կարող են լինել ամենուրեք, բացի այնտեղ, որտեղ հանցագործությունն է կատարվում, որովհետև նրանք առաջինն են փախածները։ Մեծ մարդասպան, մեծ մարդասպան, մեծ մարդասպան։ Դրանք գողացված տարածքներ են, որ կառուցված են գողացված փողերով, ոտնահարելով օրենքները, ոտնահարելով սահմանադրությունը, ոտնահարելով մարդու իրավունքները։ Այլևս մենք չենք հանդարտվելու մեր պետությունում ոտնահարել օրենքը։ Այլևս օրենքը պետք է գերակայի, որ լինի բոլորի համար։ Նեմեցը Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացի է և պետք է պատրաստվի օրենքի ամբողջ խստությամբ։ Մեծ կապուն, մեծ կապուն, մեծ